Կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գանա։ Կասեմ, որ երկիրը լավ պահեք։ Ես էլի կասեմ, իմ թոշակս կտրի, տուր զինվորներին։ Ինձ համար դա ավելի ձեռնատու է։ Դու զենք հանձան։ Ի՞նչ ա կատարում։ Հիմա անընդհատ կրակոցներ, անընդհատ սա նրան սպանեց, էնի նրան սպանեց, էսի սենց ասաց։ Իսկ եթե մի քիչ խստություն լինի, ինձ թվում է, մի քիչ կնորմալանա վիճակը, այդքան ահավոր վիճակ չի լինի։ Ինչ կասեմ։ Կասեմ, մի քիչ ավելի շատ տենց շարժումներ արա, գժական, աննորմալ, այնքան սազ էլ քեզ շատ ուրախանաս ենք։ Այդ սրտիկներիդ վրա չենք ուրախանալ, բայց սրտիկներն էլ լավ է, մեկն էս մեմում շարժումներով ես ուղարկելի։ Արա, այդպես բաներ արա, քեզ սազ էլի, այդքան բան։ Ինչքան պիտի ատի քո ժողովուրդը քեզ, որ չուզենա քեզ տենա, կամ եկեղեցիս էդում ինչ ես, այդ ախրանիկներիդ էլ հետդ տանում, հա, այդքան եկեղեցու դեմ կռվում ես, եկեղեցի ես մտնում, որպես ինչ։ Այդքան աստվածապաշտ ես։